Այսա ոնց որ վատ աղջիկ չէր, հա։ Էս ո՞վ ա, երկար շորերով աղջիկն ա։ Ալավ այ մարդ էդի ոնց որ եկեղեցու խորի երգչուհի լինի։ Էդ դրա ոտերը հաստատ ծուռ ա։ Այս դրա չափսերն ա դուրս գալի, հələ նա ինչ լավ չափսեր ա։ 55, 84, 91։ Էսի հեռախոսի համար ա։ Հա։ Արա, չեմ ջոգում, էսքան մարդու նայեցինք, իմ համար մի հատ կարգին քարտուղարուհի չենք կարում ճարենք։ Մնաց այ էս աղջիկը, Ստեփանյան Արևիկը։ Դե կանչի տենանք, էդի ով ա։ Արևիկ! Բարև ձեզ, կարելի է։ Բարևիկ, բարևիկ, կարմիր արևիկ։ Բոյադիշկան Ազիզ ջան։ 1,70։ Շատ լավ ա, արա, ես կյանքի մեռնեմ, դուստեր, մենք էլ ուրիշներին ենք նայում։ Բա, ընդհանուր, քանի քառակուսի, ա՞։ Ի նկատի ունեմ չափսերը, էլի։ 90, 60, 90։ Արա, ես քո ցավը տանեմ, դու ես լավ աղջիկ ես։ Լավ, Ազիզ ջան, մենք անպայման իրար հետ բան կանենք, կկապնվենք։ Հաջողություն։ Ստասյուն։ Ջան, էսի որ մեկն էր։ Ստեփանյան Արևիկ, ունի միջնակարգ կրթություն, լավ ա, ոչ մի լեզվի չի տիրապետում, ընտիր ա։ Ամուսնացած 4 երեխա։ Լուրջ ես ասում։ Արա, բայց տեսքին նայում ես, вообще չես ասի, որ ամուսնացած ա ու 4 հատ երեխա ունի։ Ինքը չէ, դուք։